Ալբուստան Պարադոնինձիրի մեջ երեք երեկոյան գետրոնական Բեյրութի Կապուչինյան հայրերու Սեն-Լուիզ եկեղեցու մեջ հոգևոր երկերով եւ շարականներով հանդես եկավ հայրենի քեղարդ համույթը, որ քեղարվեստասեր հանրության ներգայացուց օդար եւ հայկական շարականներու թե հոգևոր երկերու բացարիք դորներ։ Մենագադարուի հայրենին վաստակաշատ սոպրանո Անահիտ Բաբյան իսկապես արինքնեց ներգաները իր գադարյալ եւ ազուկական ցայնով եւ մեկնաբանությամբ, իսկ քեղարդ համույթը ինքնին Մեհեր Նավոյանի ղեկավարությամբ բացվեց, թե հայրենի բարձրորակ համույթներուն շարքին կգտնվի։